Երկսակագնային հաշվիչները մի քանի րոպեից մինչև 3 ժամ շեղումներով են աշխատում։ Սպառողների խորհրդատվության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չիլինգարյանը ահազանգում է, որ սա մասսայական բնույթ է կրում, քանզի ի սկզբանե հաշվիչները տեղադրվում են խախտումներով։ Իրենք սպառողների կողմից բազմաթիվ բողոքներ են ստացել։ Գիշերային ժամը, երբ սկսվում է այդ սակագինը, այսինքն երեկոյան ժամը 10-ից մինչև առավոտվա 7-ն է այդ ժամանակահատվածը, սպառողը իմանալով, որ իր մոտ արդեն գիշերային սակագինն է սկսվել, սկսում է, ասենք, ավելի ինտենսիվ օգտագործել, ասենք, շահագործել էլեկտրացանցը, ասենք, ինչ որ սպառիչ ինչ որ բաներ է միացնում, լվացքի մեքենա է, չգիտեմ, տարբեր սարքավորումներ, որոնք էներգիա են ծախսում, ինչ որ վառարան է միացնում կամ ինչ որ բան, հույս ունենալով, որ նա արդեն գիշերային սակագնով պետք է վճարի, բայց փաստորեն, եթե իր մոտ շեղում կա, ասենք, նույնիսկ 1 ժամ կամ 2 ժամ առավել ևս, նա այդ 1-2 ժամվա համար ոչ թե գիշերային սակագնով վճարելու, այլ ցերեկային սակագնով, եւ փաստորեն նա խաբված է լինում։